հաջարաբեթի խենց սպինները մեկնարկելեն։ Toyota Fortuner եւ մասնաբաժին 1 միլիոն անվճար սպիներից։ Պարզապես խաղա EGT, Microsoft եւ Amatic խաղեր։ Հայտնվիր մրցաշարային ակյուսակում եւ բոնուսային խաղարկության ընթացքում շահիր խելահեղ մրցանակներ։ Հաջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Պարոն Մարոքյան, երեք Նիկոլ Փաշինյանը քաղաքացու օրվա հետ կապված դրադարձել է ձեր դիտարկմանը եւ ասել է փորձել է հիշացնել թե ով էիք դուք հետաքրքրությունից ուղղակի։ Դուք հիմա պրովոկացիա եք անում կամ հայերեն թարգմանած ասած սադրում եք։ Նախ երեք չգիտեմ որ լրագրողն ա եղել, թող եթե էստեղ ասի ես։ Վարչապետին տվելա իմ մասին հարց, որը ես չեմ ասել։ Այո, քաղաքացիորվա հետ կապված իբր իմ հարցադրույցից ցիտելա, վարչապետն էլ փոխանակ հարցնի, վստահ եք, որ նման բան է ասել, եւ այլ, միանգամից արձագանքում է։ Վարչապետի արձագանքը հետեւյալն է, եթե հիշենք, էական չի արդեն լրագրողին ինչ արցնում։ Եթե հիշենք Էդմոն Մարոքյանը ինչ էր ասում 1 տարի առաջ, ամեն ինչ պարզ կլինի։ Տարբեր ձևերի կարելի է մեկնաբանել, ես հիշում եմ 1 տարի առաջ, 3 չի առաջ օրը, 6 ամիս առաջ, 5 տարի առաջ ինչեր եմ ասել եւ իմ բոլոր ասացներին տերեմ եւ հպարտանում եմ իմ բոլոր ասացների համար։ Ես 1 տարի առաջ այս օրերին եղել եմ այն մարդկանցից մեկը, ով որ փորձել է ամեն ինչ անել, որ արյունայեղություն երկրում չլինի։ Ովքեր են դա գնահատում, ովքեր չեն գնահատում, դա չի արվել, որ որևէ մեկը այսօր ինձ ասի վայապրես դու կամ ասի այլ բան։ Էական չի, փառք Աստծո, բոլոր կողմերի խոհեմության արդյունքում, բոլորիս ջանքերով Հայաստանում տեղի ունեցել խաղաղ առանց բռնությունների հեղափոխություն, փոփոխություններ, որի արդյունքները մենք այսօր քաղում ենք։ Հետեաբար ես որևէ կերպ, որևէ խնդիր չունեմ իմ 1 տարվա առաջվա արված հայտարարությունների հետ առերեսվելու։ Ես կարծում եմ ավելին, չգիտեմ ոնց է ստացվել, բայց համընկելա, այդ նույն պահին ես պետա իրավականի նիստում ԿՊ վարչության անդամին ասում էի, այն ինչու՞ չեք կատարում Նիկոլ Փաշինյանի 1 տարի առաջվա խոստումը։ Ես եթե ինչ-որ բան խոստանամ, չկատարեմ, թող դրա համար ինձ մեղադրեն, բայց լա թող խոստումներ կատարածները կատարեն իրաց խոստումները, հետո կխոսանք ինչ հայտարարություն։ Այսօր էլ շատ բուրն էր ազգային ժողովի նիստերի տալիս, ի՞նչ է կատարվում ընդդիմություն իշխանությունն հակամարտությունը այս տեսքով, այս բառապաշարով ինչ-որ կա։ Ազգային ժողովը քաղաքական հարթակ է եւ ազգային ժողովում ուժերը չեն հավաքվել, որ իրար գովան, իրար մասին կենացներ ասեն, եւ լինում են նաեւ բանավեճեր, միտեղ հնարավոր է մի քիչ ավելի սուր էմոցիաները սրվեն, ինչ որ բաներ լինեն, դրանք մնում են քաղաքական հարթության վրա եւ այդ բանավեճերը որևէ կերպ չի կարելի տեղափոխել անձնական հարթություններ։ Մարոքյան, աշխարհի պարլամենտներում մա իրար ծեծելել են, ջարդելել են, փշրել։ Մեր պարլամենտում նման բան չի եղել։ Բանավեճեր են, դա պետք է լինի։ Դուք պատկերացրեք, եթե այդ բանավեճերն էլ չլինեն, իրար հետ բոլոր հարցերում համաձայնվենք, հա, այդպես էլ կլինի, որ պարլամենտը բազմակարծության եւ բազմազանության, խոսքի ազատության միջավայր չի։ Հիմա մեկ բողոքում են մարդիկ, որ անհետաքրքիր է այս պարլամենտը, մեկ ասում են շատ թեժ է։ Մի հատ կողմ նորոշվեք, մենք է որոշենք ինչ անենք։ Ոչ, ոնց կարա անձնական հարցը, նախ կռիվ չի եղել երկրորդ։ Բայց վիրավորանքներ ասում են հնչեցի։ Անձնական հարցություն չի կարող անցնել, որովհետեւ որևէ մեկս, որևէ մեկիս անձնական վիրավորանքներ մենք չենք տալիս եւ չենք էլ տալու։ Հանրային դեպս Լուսավոր Հայաստան խմբակցությունը այդ գծի մեջ է իրան պահելու։ Ինչ որ խոսվում է, ինչ որ ասվում է, քաղաքական հռետորաբանության մասեր են։ Միտեղ մի քիչ էմոցիոնալ սուր, միտեղ քաղաքականությունը էմոցիոնալ գործունեությունա, ոնց ուզում եք նայեք։ Այսօր իմ քայլից ձեզանից դժգոհում են, մասնավորապես Համազաս Դանիելյանի մասին։ Այո, այն որ Համազաս զուսպ եղիր այդ Համազասը։ Այո, ասում են, որ դուք պարբերաբար ազգային ժողովի նիստերի դարլիջի դուրս շրխկացնելով եք դուրս գալիս, չգիտեն դա քաղաքական ժեստ է ձեր մոտ։ Հերախոսով եք խաղում։ Ֆասիա թե չգիտեմ ինչի համար, ու անընդհատ ասում են այս դիրքով, այսինքն ինչ հերախոսով եք զգում։ Ուրեմն խաբարությունից են խոսում։ Համազասը կարող է ստուգել ազգային ժողովի կայքը եւ տեսնել խմբակցությունը քանի նախագիծ է ներկայացրել։ Կարող է ստուգել, տեսնել, թե կուսակցությունը ինչպես է գրասենյակներ բացելով շարժվում առաջ։ Կարող է բազայից հետարկվել, տեսնել քանի մարդի անդամագրվում կուսակցությանը։ Կարող է տեսնել, թե որքան քաղաքացի ենք ընդունում այս շենքում, ԼՀԿ մարզային եւ Երևանի գրասենյակներում, եւ նաեւ
հասկանալ, որ այն աշխատանքը, որ այսօր մենք անում ենք այն փոքր ռեսուրսներով, իրենք դրա 0.5%-ը դեռ չեն առել։ Էս մեկ։ Եվ երկրորդը, շատ նորմալ եմ համարում, որ իշխան իշխանության ներկայացուցիչները, տարբեր պատգամավորները դժգոհում են ընդդիմությունից։ Դա նշանակում է, որ ընդդիմությունը լավ է աշխատում։ Դուրը, գիտեք, խորհրդանի այդ դուրը, որ կա, այդ դուրը ծանր դուր է, շրխկում է, բնականաբար դա համազասպի հետ կապ չունի, ոչ էլ քաղաքական մեծամասնության հետ։ Իսկ հեռախոսներով աշխատանքներ անելը դա բոլորն են անում, որովհետև մենք դալիճում չենք կարող զանգերին պատասխանել եւ ստիպված ենք SMS գրել, ասել նիստա, դուրս կգամ, կզանգեմ, կամ եթե հրատապ կա տեղեկացնել։ Դա վստահեմ համազասպին չի խանգարում։ Ինչպես որ համազասպը ուշադիր է եղել, կարծում եմ նա տեսած կլինի, որ մենք բոլոր իրենց ելույթներին ուշադիր ենք, հետևում ենք, հարցերով ենք հանդես գալիս եւ ելույթներով, որից իրենք ներվայնանում են։ Հետեւաբար եթե ծրված լինենք, տարված լինենք հեռախոսներով, հետ չենք կարող այդ աշխատանքը կատարել։ Պարոն Մարտյան, եղբ վրա ամենաբարձրանալիից Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ 50,000 նոր աշխատատեր է բացվել, որպես դիմադի ուշ, ի՞նչ է կարծիքը իրականության համեմատած խոսքը։ Ես իրապես զարմացած եմ այդ հայտարարությունից, չէի շտապի ասել որևէ բան, քանի դեռ մենք անձամբ վարչապետից չենք ճշտել դա, վաղը մենք ունենք հարցապնդում, որ այստեղ քննարկվելու է կրճատումների խնդիրը։ Ես կարծում եմ, որ այ աշխատատեղերի ստեղծման լույսի ներքո, այդ հայտարարության լույսի ներքո, նաև կրճատումների հարցը մենք կարող ենք մեկ տեղել եւ այդտեղ կառավարության զեկուցող ներկայացուցիչից տեղեկանալ նաև դրա մասին։ Դրանից հետո նաև լինելու է հարցու պատասխան, վստահ եմ պատգամավորներից որևէ մեկը կամ մեր խմբակցությունից կամ այլ այդ հարցը կտա եւ վարչապետը կներկայացնի, թե որտեղ է ստեղծվել, որ հիմնարկությունում այդ 50,000 աշխատատեղը։ Եթե չեմ սխալվում, վարչապետը ասաց, որ մի մասը ստվերից դուրս եկածի մասին է խոսքը գնում։ Ես տվյալների ունեմ, այտենց ոչ պաշտոնական, որ 1000 դրամների հիմնադրամում մոտավորապես 10,000 ավելացել է, 10,000 աշխատողի։ Բայց կարող է մեր տվյալները սխալա, կարող է ավելա, որտեղ դա էլ ացուցանիշ է, որ հիմա ինչքան մարդ է հրամանագրվել որպես աշխատող։ Տեսնենք, այդ հարցը կտանք, իմանանք։ Դա Ժորժ ջան, պետք է այդ հայտարարությունների համար ուրախանալ, եթե դա իրական է։ Եթե իրական չի, ճշտենք, տեսնենք իրական չի թե չէ։ Դե տնտեսությունը ստվերից դուրս է գալիս, լավ չի, լավ է։ Որ ասում եք, ձեր աշխատանքի 0.5%-ն էլ չեն անում։ Իրենք էլ հակափաստակներ են վերում, ասում են ընտրական օրենսգիր, շատ լավ գիտի, որ ինչ քննարկվում է եւ աշխատանքներ են տանում, ասում են Մարությանը շատ լավ գիտի, որ այդ կներեք։ Մարուկյանը շատ լավ գիտի։ Երեկվա պատմությունը չդառնա, որ հարց եմ տալի, ասում են թող Նիկոլին հարցրու կասի։ Թող իրանք իրանց տեղը խոսան։ Եվ այդտեղ ուրիշ կարևոր հանգամանք կա։ Արդեն լրանում է 1 տարին, ինչ Հայաստանում գործադիր իշխանությունը մեկ ուժի ձեռքերում է եւ բազմաթիվ ռեֆորմներ, որ պետք է արվեն, այդ ռեֆորմները ուշանում են։ Մենք ունենք անհանգստություն դրա հետ կապված։ Եվ մեր գործընկերներին կոչ ենք անում արագացնել կարևոր ռեֆորմները բերել խորհրդարան, որովհետև դրա ուշացումը հետագայում հղի է այդ ռեֆորմները չանելու վտանգով, որովհետև այն հնարավորությունները, որ այսօր մենք ունենք, հնարավոր է, որ մեկ տարուց չունենան։ Ռեֆորմները չի կարելի ուշացնել։ Հետեւաբար Մարուկյանի հեռախոսին կամ դուրը փակելուն հետևելու փոխարեն պետք է աշխատել։ Իսկ իրենք ստացել են շատ մեծ վստահություն այդ աշխատելու համար։ Եվ ոչ թե մեր վրա գորգրալու համար։ Չեն աշխատում։ Աշխատում են, մարդիկ կան աշխատում են, մարդիկ կան չեն աշխատում։ Աշխատողներ էլ կան, ոչ։ Կառուցվածքի հետ կապված պաստորեն պետաիրավական հարցերի միջտական հանձնաժողովը քննարկվեց, ձեր հարցերը այդպես էլ պատասխան չստացան։ Ստացան, մերժվեցին մեր հարցերը։ Զեկուցողի կողմից։ Հա, խոստման օրինակ արձն եւ օպտիկան։ Ուրեմն մենք ներկայացրել ենք այլընտրանքային նախագիծ, որը մերժվեց, եւ հիմա ես սպասում եմ արդեն քննարկումը, որ կսկսվի, քննարկման ժամանակ նորից այդ հարցերը բնականաբար քննարկման առարկային դառնալու։ Ես կարծում եմ, որ այն կառուցվածքը, որը այսօր բերվել է, որ հաստատվի, հիշեք այսօրը, դա երկար կյանք չի ունենալու։ Իրենք գալու են այդ կառուցվածքը հետ են փոխելու, որովհետև այդ համակարգը այդ ձևով չի աշխատելու։ Խոսքը գնում է գյուղնախարարության, մշակույթի նախարարության, սփյուռքի հետ կապված եւ մյուսներն իար միացնելու։ Ինչ վերաբերում է անվտանգության սեկտորին, անվտանգության սեկտորը աներկբա է, որ պետք է վերադառնա ազգային ժողովի վերահսկողության ներքո, հետեւաբար կառավարության կառուցվածքի մաս դառնա։ Եվ դա նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոստումն է եղել, եւ ես այդ եմ բարձրաձայնել, եւ ես ձեզ ասեմ, չի բացառվում, որ այս լարումները, որ այստեղ կա, նաև այն պատճառով է, որ մենք շատ ուղիղ, շատ հստակ այս հարցերը դնում ենք։
տպավորություն կար, որ կարողա մենք մոռանայինք կամ չգիտեմ, կամ բանը մտածում էին, որ կոալիցիոն գործընկերներ ենք, պետքա սուս մնանք, չգիտեմ ինչ։ Տպավորություն կա, որ պետքա, այսինքն ոչ մի բան չարվի կամ սխալ բաներ արվի եւ խորհրդարանական ընդդիմությունը լռի։ Տենց տպավորություն կա, ինձ թվում է, բանա, դա խապկանք է, wishful thinking է։ Դե դուք ասացիք, որ հիասթափված են, բողոքում են, ես դրան եմ պատասխանում։ Պարոն Մարոյան, ինչո՞ւ կբացատրեք այն, որ մինչև այսօր լուսավոր Հայաստանը որևէ տեսակետ չի հայտնել, հա, ազգային ժողովի ամբիոնի տրանսգենդերի գերույթին եւ հետեւողականորեն խուսափում է այս հարցի պատասխանը։ Չկա հարց, որ մենք խուսափենք, մենք խուսափել ենք ԲՀԿ, մենք խուսափել ենք ԲՀԿ, ԿՊ իրար մեջ եղած բանավեճ ասեմ, վեճ ասեմ, վեճին։ Ինչ վերաբերում է խորհրդարանական լսումներին, ապա եղել է լսումներ, լսումներին եղել են հրավիրված մարդիկ գերույթներ են ունեցել։ Երբ որ մենք լսումներ կանենք, մենք լսումներին կհրավիրենք, դրա հետ կապված մենք կարող ենք այդ հարցերին պատասխանել։ Ես չեմ մտնի այն դաշտ, որ պետքա գնա հատական տամ, թե լսումները ոնց պետքա կազմակերպվեն եւ ինչ պետքա արվեն։ Ավելին ասեմ ձեզ, նաեւ ձեր շնորհիվ, սիրելի լրագրողներ, այդ հարցը այդքան շահարկելու արդյունքում, տարատեսակ սուր մթնոլորտ ձևավորելու արդյունքում, այստեղ մոռաց հանկասուրիսին ասենք, ԵԽՎ-ում բանաձևի նախագիծը դրել շրջանառության մեջ, որտեղ խոսվում է հարավային Կովկասում սեռական փոքրամասնությունների եւ տրանսգենդեր անձանց իրավունքների ոտնահարումների մասին եւ այդտեղ դոմինանտ հատված կա Հայաստանին վերաբերվող, որը այ խորհրդարանից հետո դրսում, ներսում, մեր մամուլում տեղի ունեցած քննարկումների արդյունքը։ Մենք այնտեղ ապասեում, դուք եստեղ Հայաստանը հիմա դրա հետ կապված խնդիրներ ունենա։ Ինքն հիմա շնորհակալություն ձեզ, որ այդ հարցը տենց շատ հետևական կերպով արեցի, որ անպայման Հայաստանի հետ կապված խնդրեմ առաջա։ Ինչ խնդրում եք։ Հարց եմ ձեզ տալի, եթե բանաձևում կա եւ ընդունվի այդ բանաձևը, Հայաստանը դրա մեջ դատապարտվող երկրների ցանկություն։ Այսինքն ամբողջ ելույթ ունեցող։ Ավելին ասեմ։ Այդօր դուք ասում եք, այսինքն չլուսաբանեք, ոչ լուսաբանեք։ Այդ նույն օրը խորհրդարանը քննարկել է տնտեսական հանձնաժողովում երկու հատ ֆունդամենտալ նախագիծ, որը վերաբերում է մարդկանց լավ կամ վատ ապրելուն, փոքր միջին բիզնեսի զարգանալուն կամ չզարգանալուն, տնտեսության հարցերին։ Այսինքն այդ հարցերը կարևոր չէին, որ լուսաբանվեին, հա, կարևոր էր այդ հարցը ամենակարևոր հարցը դա էր մեր երկրում։ Նայ լուսաբանվել։ Ես ձեզ ասում եմ մի մարդու տպավորություն, ովը որ երկրից դուրս մամուլով հետևել է երկրում տիրող իրավիճակին։ Եվ ցես ասեմ, խնդրեմ, բանաձևի նախագիծ, բանաձևը գնալու է խտրականության հանձնաժողով, կարծում եմ, ես այդ հանձնաժողովի անդամ եմ, այ փոխարինողը Վլադիմիր Նևարթանյան, ես ու Վլադիմիրը պետքա այնտեղ մեր երկրի անունից փորձենք պատասխանել, հասկանալ, թե բան։ Դժվար է լինելու ձեր Բանաձևում նման ձևակերպումներ կան, որ հարավային Կովկասի 3 երկրներում, այնտեղ հիշատակվում է Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, այսինքն մեզ հավասար հարցի վրա են դնում Ադրբեջանի հետ, որը շատ վատ է այս առումով, որովհետև Freedom House-ի բոլոր զեկույցներով մենք Ադրբեջանից առաջ ենք, հեղափոխությունից հետո ավելի առաջ ենք, եւ հիմա այդ բանաձևով մեզ բերվում է հավասար դաշտի վրա դեր։ Այդ տեղեկությունը դեռ մամուլում չկա, մեր մամուլում, որովհետև դեռ մեր մեդիան տեղակ չի դրանից։ Ես չեմ կարող որևէ մեկի ելույթին գնահատականը, ինչ նշանակում դուք ելույթը նորմալ եք համարում։ Պարոն Մարուկյան, իսկ դուք ինչ կկարողանաք ինչ հարցը հարցը ինչ եք ուզում ասել, ասենք ինչ անշանական նորմալը դուք ինձ մտցնում եք ԲԿ-ի ու ԿՊ-ի գնահատականներ տալու, ես չեմ կարծում որ կտրուկ են արձակ։ Պարոն Մարուկյան, իսկ այդ բանաձևի հետ կապված, որ դուք ասում եք պետք է դուք այդ հանձնաժողովի անդամ դուք եք, ինչ հնարավոր, ես քնքն ընդունում բանաձևը, չգիտեմ, ասում բանաձևը նորա դրոյի շրջանության մեջ։ Ես ահազանգում եմ, որ մեր երկիրը պրոբլեմ է ունենալու դեպքում։ Հիմա մենք ինչպես ձեզ տեղեկացնում եմ, որ մեր երկիրը ունենալու պրոբլեմ։ Իմացեք, որ երբ որ այստեղ մի բան ենք անում, պետքա մի քիչ մտածենք, որ եկուցելով վաղամիսօրով։ Այո, հենց այս դեպքը նպաստ, հենց այս դեպքը։ Այն որ մարդիկ էին խորհրդանի դիմաց կանգնած, ասում էին պետքա վառել, պետքա քարատել, պետքա կտրտել այդ դեպքերը։ Բայց գիտեք թե մենակ դուք եք իմանում այդ բաների մասին։ Ամբողջ աշխարհնա չէ հետևում մեր երկրին։
կարելի է եկիրը տենց տանել, ասենք բաներ։ Ես չեմ ասում, ես ես չեմ մեղադրում ոչ մի բան։ Ես ասում եմ, մենք փոխանակ, ասենք լուսաբանման հարցերա, չէ՞։ Հիմա ՓՄԶ-ների հարցերն էլ կարևոր, թե մի քանանա, ասենք քանանա մեղա։ Բացեն քանանա։ Լավ, լավ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մերսի։ Ես ինձ թվում է ամենաշատ հարցերը։ Ես նշում եմ, որ ԵԽՎ-ը որևէ խմբում չլնելա, իրենց չի խոչընդոտում արդյունավետ աշխատելու, որ արդեն խմբում եք։ Ինչ եք կարծում, ավելի արդյունավետ է դարձնում աշխատանքը։ Այո, ավելի արդյունավետ է լինել խմբերում, եւ իմ քայլի ներկայացուցիչները բանակցություններ են վարում, որ մտնեն խմբեր։ Այնպես չէ, որ մի օրում հնարավոր չի մտնել որևէ խումբ։ Այդ բանակցությունները երկար են տևում։ Ես հուսով եմ, որ հաջորդ նստաշրջանին նրանք ներառված կլինեն։ Պարոն Մարուկյան, Արտադրության նախարարության նախարարություն տեղի ունեցել քննարկում, լսումներ, կառավարության կառուցվածքի մասով դուք տեղի եք եկել։ Ոչ, մենք չենք հրավիրվել, դեկցիոն չունենք։